Արմավիրի մարզի Հայթաղ գյուղն է, 2700 բնակիչ ունի։ Մեծ մասը 1800-ականներին Ուրմիայի շրջանից գաղթածների սերունդն է։ Բանջարաբուծությամբ, հացահատիկի եւ այլ կուլտուրաների մշակությամբ են զբաղվում։ Մարտիրոսյան ընտանիքի ակնկալություններն այս տարվա կարտոֆիլի բերքից արդարացել են։ Կարինեն ու Արմենը խոշոր կարտոֆիլներն առանձնացնում են վաճառքի համար։ Ընտանիքը հիմնականում հողագործությամբ է ապրուստն ապահովում։ 2010 թվականին հայրական տունը լքելուց հետո ամուսինները 3 անչափահաս երեխաների հետ տեղափոխվել են այստեղ, որտեղ պայմանները մեղմ ասած հեռու էին տանելի լինելուց։ Շատ հին էր տունը, ապրել չէր լինի, տենց թամպես ոչ լուսամուտները, սա քանդրված, կլեպ տված, դռները կիսակառույց, սա քանդված էլի, մնացել էին, ապրել էին, լավ չէին պահել տունը, պոլերը, հնարավոր չէր այդպես ապրել։ Ընտանիքը կիսաքանդ տունը կարողացել է կառուցել կարճ ժամանակում, Գարեգին II կառուցենք հավատով ծրագրի շնորհիվ։ Շինարարական աշխատանքներին կամավորների մեծ խումբ է միացել։ Կառուցենք հավատով ծրագիրը մարդկանց երկարաժամկետ անտոկոս փոխառություն էր տալիս։ Սա ծրագրի հիմնական առավելություններից էր։ Սարքեցին, մի օր լուսամուտի գումար տվեցին, լուսամուտ փոխեցին, գրիշեր, մի խոսքով բոլորը ամեն ինչը տան ինչ որ կար, ավելացրեցին կահակին լրիվ ինքը ստեղ լրիվ ուրիշ ձև էր, որ այն ժամանակ լրիվ շատ հին էր էլի։ Այդպես իրանք եկան օգնեցին, իրանք աշակերտներ բերեցին մեկ դռնից, որ քանդել էին, բիտոն էին լցնում, սա փոքր քարերով էլ, սա իրար ձեռքի այդպես տված, մինչև տուն հասցնում էին այդպես երեխեքը։ Շատ հետաքրքիր էր էլի։ Մաքուր սիրուն տան մեջ նստանք, իսկ հիմա տարիների ընթացքում մի տարի տուր փոխենք, մի տարի լուսամուտ, երեխեքը փոքր էին, մենք էլ աշխատելով, ասենք, հիմիկվա երկրում այդ չես կարա, այդ հողի գործով էսի միջեր անես։ Եկավ տեր հայրը, ստեղ էր, օրտնեց տունը, գիրք տվեցին Աստվածաշունչը, ասեցին, որ պահեք, որ մենք գանք միշտ տեսնենք։ Գարեգին II կառուցենք հավատով ծրագիրը ֆինանսական մեծ բեռից է ազատել այս ընտանիքին, թույլ տվել, որ ամուսինները ջանքերն ու ռեսուրսները կենտրոնացնեն միայն առաջնային կարիքների եւ երեխաներին մեծացնելու վրա։ Հայթաղ գյուղում Մարտիրոսյանների ընտանիքը միակը չէ, որ ապահովվել է տնով։ Գարեգին II կառուցենք հավատով ծրագիրն աջակցել է 5 ընտանիքի։ Ընդհանրապես ծրագիրը ձեռք է մեկնել սոցիալական փակուղու մեջ հայտնված բազմաթիվ ընտանիքների Հայաստանի ողջ տարածքում։ Տնաշինական ծրագիրը ընտանիքների տան հարցերը լուծելուն զուգահեռ նաև կանխում էր արտագաղթը։ 2005 թվականի ամռանը Հայ առաքելական եկեղեցին եւ միջազգային Հաբիթաթ քրիստոնեական բարեգործական կազմակերպությունը հայտարարեցին Հայաստանում տնազրկության դեմ միասնական պայքարի մասին։ 2006 թվականի ապրիլի 20-ին ստորագրվեց համագործակցության համաձայնագիր, որով սկիզբ առավ Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի անունը կրող ծրագիրը։ Հայաստանի տարբեր մարզերի տնազուրկ կարիքավոր ընտանիքների համար տարեկան կառուցվում էր 37 տուն։ Թիվը խորհրդանշում է Մայրաթոր Սուրբ Էջմիածինն ու եկեղեցու 36 թեմերը։ Հայաստանի կամավորները Ամերիկայի Միացյալ Նահանգներից ժամանած միջազգային կամավորների հետ միասին աշխատեցին կիսակառույց տների շինարարության վրա, օգնելով այն մարդկանց, ովքեր տարիներ առաջ սկսել, բայց միջոցներ չունենալու պատճառով չէին կարողացել ավարտել իրենց տան շինարարությունը։ Գարեգին II շինարարական ծրագրի առաջին փուլը մեկնարկեց Գեղարքունիքի մարզի Գավառ քաղաքում։ Հայ առաքելական եկեղեցու հոգևոր հայրերի, հայկական հաբիթաթի, միջազգային եւ հայ կամավորների համատեղ ջանքերով ավարտվեց 1992 թվականից կիսակառույց բազմաբնակարան շենքի շինարարությունը։ Բնակարան ստացավ առավել կարիքավոր 24 ընտանիք։ Ամբողջ կյանքում վարձակալությամբ, հանրակացարանային պայմաններում ապրելուց, տնից տուն տեղափոխվելուց հետո մարդիկ իրենց տունն ունեցան։ Վեհափառ հայրապետն անձամբ այցելում իր հայրական օրհնություններ բաշխում շինարարներին ու կամավորներին։ Վստահ եմ հառաջկա տարիների ընթացքին առավել մեծ ներգրավում կլինի, ինչպես մեր ժողովրդի զավակած, այնպես էլ
այլ ազգերի ներկայացուցիչների եւ կկարողանանք օգնել մեր ժողովրդի այն զավակներին, որոնք ընտանեկան հարկի բնակարանի կարիք ունեն, որովհետեւ բարվոք պայմանների մեջ նրանք նույնպես գոհունակ սրտով փառք եւ գոհություն բարձրացնեն առ Աստված։ 4 տարի անց համագործակցության պայմանագիր ստորագրվեց Ֆուլեր տնաշինական կենտրոնի հետ ջանքերը միավորելու եւ Հայաստանում տնազրկությունը նվազեցնելու նպատակով։ Հայ առաքելական եկեղեցու ԱՄՆ արևելյան թեմի հավաքած միջոցներով աջակցություն ցուցաբերվեց 42 համայնքի, 108 ընտանիք վերականգնեց կյանքի նկատմամբ իր հույսն ու լավատեսությունը։ Ծրագիրն օգնում էր ոչ միայն ավարտին հասցնել կիսակառույց շենքերն, այլև սովորեցնում մարդկանց գնահատել աջակցությունը, հատուցել ստացածի դիմաց, անհրաժեշտության դեպքում օգնության ձեռք մեկնելով մեկ այլ կարիքավորի։ Մայրաթոռը մշտապես փորձել է բնակարաններով ապահովել խիստ կարիքի մեջ գտնվող ընտանիքների։ Միայն սոցիալական ծառայության գրասենյակի գործունեության շրջանակներում, եթե հաշվելու լինենք, անցնող 10 տարիների ընթացքում 19 բնակարան է ձեռք բերվել, որոնցից 8 բնակարան ձեռք է բերվել Գյումրի քաղաքում 2018 եւ 19 թվականների ընթացքում երկրաշարժի 30-ամյա տարելիցի առիթով 3 բնակարան գնվել է Սպիտակ քաղաքում Վերեստին երկրաշարժի պատճառով տուն կորցրած ընտանիքների համար, 1 բնակարան գնվել է Աբովյան քաղաքում կարիքավոր մի ընտանիքի համար, 1 բնակարան գնվել է Մեծամոր քաղաքում եւ այսպես եթե թվարկելու լինենք վերջին ծավալով մեծ ծրագիրը, որ հիմա այս պահին արդեն իսկ ընթացքի մեջ է եւ մարդիկ բնակվում են այդ բնակարաններում, Ռումին ուղղափառ եկեղեցու ֆինանսավորմամբ ձեռք բերված 6 բնակարանների մասին է խոսքը, որոնք տրամադրել ենք Արցախից 2023 թվականին բռնի տեղահանված հայրենիների 6 ընտանիքների։ Հայաստանում հազարավոր ընտանիքներ ապրում են չափանիշներին չբավարարող բնակարանային պայմաններում։ Ապրում են նկուղներում, տասնամյակներով չնորոգված բնակարաններում կամ վագոն տնակներում։ Արցախյան պատերազմը արտագաղթը մեծացրել են չքավորության մասշտաբները Հայաստանում։ 37 տարի է անցել Հայաստանի հյուսիս-արևելյան հատվածում տեղի ունեցած ավերիչ երկրաշարժից, բայց հետևանքները բնակչության զգալի մասը կրում է առ այսօր։ Միայն Գյումրիում այս պահին քաղաքապետարանի 2024 թվականի տվյալների համաձայն 2770 վագոն տնակում ապրող ընտանիք դեռևս սպասում է բնակարանի իր հերթին։ Քաղաքի տարբեր հատվածներում տեղակայված կիսախարխուլ վագոն տնակները հիշեցնում են աղետի գոտու չընդհատված պատմության մասին։ Ամենևին պատահական չէ, որ ամենայն հայոց կաթողիկոսն իր գահակալության առաջին տարիներին ուշադրության ներքո առավ երկրաշարժից առավելապես տուժած Շիրակի եւ Գուգարաց թեմերը։ Առաջինն այս տարածաշրջաններում հիմնվեցին հայորդաց տներ եւ բարեգործական ճաշարաններ, իսկ 2019 թվականին Մայրաթորի շնորհիվ Գյումրիում եւ Սպիտակում ապրող տասնյակ ընտանիքներ մեկընդմիշտ լքեցին իրենց վագոն տնակները։ Տները ընտրելուց առաջ ունեինք արդեն թիրախավորած ընտանիքներին եւ այդ ընտանիքները իրենք եւս մասնակից եղել են շատ դեպքերում տները ընտրելու ընթացքում իրենք ներկա եղել են եւ ընտանիք ունեցանք, որ պատրաստ էր մեծ մակերեսով բնակարան ստանալ առանց վերանորոգման եւ իրենք այդ դժվարությունը վերցրեցին իրենց վրա հետագայում վերանորոգելու, քան ավելի փոքր եւ հարմար պայմաններով, որովհետև այդ ընտանիքը մեծանալու դեռ բազմանալու ճանապարհիներ նոր ձևավորվող ընտանիք էր, որ բազմամարդ ընտանիք էր, ոչ թե բազմազավակ, այլ բազմանդամ ընտանիք էին։ Բազմանդամ ու նոր ձևավորվող այս ընտանիքում արդեն 2 փոքրիկ աղջիկ է մեծանում։
Ադանեն կրտսերն է 2 տարեկան։ Հայրը Գոր Մանուկյանն ուրախ է, որ դուստրերի մանկությունը չի անցնի բարեկարգ տուն ունենալու երազանքով։ Գորը գրեթե ողջ կյանքը ծնողների հետ ապրել է Գյումրիի 11 մետրանոց կիսախարխուլ վագոն տնակներից մեկում, բայց երբեք հույսը չի կտրել, որ մի օր հյուրերի առջև բացելու է ընդարձակ ու լուսավոր բնակարանի դուռը։ Հյուրասենյակում ընտանիքն առանձին անկյուն է հատկացրել Աստվածաշունչ Մատյանին ու այս մանրանկարին, որ բնակարանամուտի օրը նվեր է ստացել անձամբ Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսից։ Տեղյակ պահեցին, որ կաթողիկոսը պիտի գա մեզ տուն։ Անակնկալ էր մեզի համար, ճիշտ ասած։ Աչքերներից չենք հավատ, կաթողիկոսը մեզ տուն է եկել, ամենամեծ Աստծո օրհնանքը իմ տանս մեջն է, իմ երեխեքիս։ Դուրից առավել էլ բան չեմ, մարդը չի կարող երազել։ Մենակ նոր Աստծո օրհնությամբ ու առաջի տնօրքներ կկատարվել է մեր վեհապարի ու մեր սրբազանի գլխավորությամբ, դրանից մեծ ուրախություն։ Երևի մատների վրա հաշված մարդիկ այդ ուրախությունը ունենան, որ վեհապարը անձամբ աղոտ բարձրացնե իր տան մեջ։ Ոնց թվա աշխարհի ամենաերջանիկ մարդկանցից մեկն է։ Զգալտում է հնարավոր չէ։ Սա է այն հին վագոն տնակը, որտեղ Մանուկյանները մոռացել էին տարական կենցաղային պայմանների մասին։ Բնակարան ունենալու լուրն այս ընտանիքին հասել է երկրաշարժից 30 տարի հետո։ Նոր բնակարան տեղափոխվելուց հետո քաղաքապետարանը վագոն տնակն ապամոնտաժել է։ Լուսանկար չեն պահել, վատ հիշողությունները անցյալում են թողել։ Տիկին Վարդիթեռը հիշում է միայն հարևաններին, որոնց հետ հաշտ ու համերաշխ ապրել է 3 տասնամյակ։ Խարխուլ տնակում մեծացրել 2 զավակներին։ Մենք ենք այս բնակարանը ընտրել, չվերանորոգված էր, ուղղակի մեծ լուսավոր, ես եմ խնդրել Տեր Մարկոսին, մեր սրբազանի միջնորդությամբ ու վեհապարին խնդրելով, որ այս բնակարանը, որովհետև իր մեծության հաշվին, որ բազմանդամ ընտանիք ենք, դրա համար իրանք չէին ուզել, որ ես որովհետև ֆինանսական ծախսենեի բան, իրանք ուզեին, որ այդ ամեն ինչը պատրաստին, նվիրաբերեին, ուղղակի իմ անձամբ խնդրանքով է կատարվել, ու Աստծո շնորհիվ, Աստծո կամոք կարողացանք բնակարանը վերանորոգենք, գեղեցիկ տեսքի բերենք, շնորհակալ ենք Աստծուց ամեն ինչի համար։ Երկրաշարժից հետո Գյումրու բուսաբանական այգու տարածքը դարձել էր ժամանակավոր բնակատեղի ծածկից զրկված շատերի համար։ Թեև տարածքը նախատեսված չէր բնակվելու համար, բայց մարդիկ 30 տարի ապրել են այստեղ, հույսներն Աստծո վրա դրած։ Ծառները ահավոր վիճակի մեջ հայնեցրեցին մեր ամբողջ տնակը, ամբողջ կդուրը փլվեր էր, մի Տեր Մարկոսը տեսավ, նայեց, ասեց, որ անհնար է, բայց ես մի լավ բան կլինի, հետո մենք 3 ամիս ապրեցինք Վարձով, մի օր էլ եկավ Վարձով տունը ու ասեց, որ մենք ձեզ տուն ենք տալու, մենք մեր ագանջներին չհավատացինք, որովհետև անսպասելի, անհույս բան էր, որ Աստված միշտ տեսնում է, էլի անհույս ու բարի մարդկանց այդ լույսը մեր վրա բացում է ու ես շատ եմ հավատում Աստծուն, եկեղեցուն, չգիտեմ, ամեն ինչը մենք հավատքով ենք տրամադրված, միշտ ինչ որ լինում է, գցում ենք Աստծուն ու տեսնում ենք, որ ամեն ինչ լավ հունով է գնում։ Դժվար պայմաններն արդեն անցյալում են։ Տիկին Նարինեն դստեր ու թոռան հետ ապրում է Մայրաթորի նվիրած բնակարանում ու ջերմությամբ ու սիրով հյուրերի է դիմավորում։ 54 քառակուսի է։ Հետո էլ որ խանութ գործ ենք անում, իր հյուրերի հետ հաղորդակցում ենք։ Երկրաշարժից դժվար ընտանիքներին առանձնացնելու եւ ընտրելու պարագային մեզ համար սարսափելի բարդ էր, որովհետեւ իրականում կարիքը շատ ավելի մեծ էր, քան մեր ունեցած հնարավորություններն էին եւ անկեղծ ասած բոլոր սոցիալական ծրագրերի դեպքում է այդպես, սոցիալական պաշտպանության ոլորտում գտնվող մասնագետները շատ լավ կհասկանան սա, երբ որ դու ունես սահմանափակ ռեսուրսներ եւ ունես անգամներ, եթե ոչ հարյուրավոր անգամներ գերազանցող կարիք։ Հետևաբար ընտրությունը կայացնելը բարդ է եղել։
Մայրաթորը Արցախյան պատերազմից հետո սոցիալական տարբեր ծրագրերով ձեռք է մեկնել բռնի տեղահանված արցախցիների։ Այսօր էլ փորձում է իր կարողության սահմաններում բնակարաններով ապահովել տուն ու տեղ կորցրած մարդկանց։ Մայրտաճարի հարևանությամբ է ապրում Տեր Արսենի ընտանիքը։ Հարմարավետ այս բնակարանում մեծանում են քահանայի 2 որդիները։ Այստեղ տարբեր ժամանակահատվածներում 4 քահանաներ են ապրել իրենց ընտանիքներով։ Տեր Արսենն այս տուն տեղափոխվելուց հետո սեփական ձեռքերով մասնակի նորոգել է այն, հարմարեցնելով ընտանիքի կարիքներին, ավագ որդու համար սենյակ է առանձնացրել։ Նախնական շրջանում ապրել ենք ընտանիքիս հետ։ Ծնողներս, տատիկս, եղբայրս մեր ընտանիքի անդամներն են։ 2022 թվականին, երբ որ ծնվեց պատրաստվում էր ծնվել մեր երկրորդ երեխան, դիմեցի վեհապար հայրապետին խնդրելով, որ եթե հնարավորություն կա եւ ազատ տուն կա, խնդրեմ տրամադրել, որպեսզի ընտանիքով տեղափոխվեմ։ Իր հայրական սիրո դրսևորումը եղավ այն, նաեւ որ այս տունը տրամադրվեց անհատույց կերպով, ապրելու այնքան, որքան որ ես իմ ծառայությունը բերում եմ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում։ Բնակարանն ապահովել է ընտանիքի կենցաղային կայունությունն ու ազատել ֆինանսական բեռից։ Տեր Արսենի որդիները Էջմիածնում են դպրոց ու մանկապարտեզ հաճախում։ Ավագ որդին սովորում է Էորնեկյան հանրակրթական դպրոցում, որտեղ հոգևոր տեսչի պարտականություններն է ստանձնել Տեր Արսենը։ Զուգահեռ նաև երեխաների աջակցության Քյուրքչյան կենտրոնի հոգևոր տեսուչն է։ Եվ իմ անձնական փորձառությամբ, եւ նաեւ իմ ընկերների, իմ ուսանողական ընկերների, ովքեր որ քահանաներ են, այդ փորձառության հիման վրա կարող եմ ասել, որ յուրաքանչյուր պարագային, որ պահին, որ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը ի գլուխ ունենալով վեհապար հայրապետին, ի վիճակի է եղել հոգալու, ի վիճակի է եղել թեթևացնելու կամ թոթափելու այն դժվարությունները, որ յուրաքանչյուր հոգեվրականի առջև ծառանում է իր ծառայության ընթացքում, բնականաբար փորձելու օժանդակել, օգնել այդ խնդիրների հաղթարման մեջ իր նպաստը ունենալ եւ փառք ասում նաեւ դրա համար, որ այս պահին էլ կան մարդիկ, ովքեր որ ապրում են Մայրաթոր Սուրբ Էջմիածնի տարբեր բնակարաններում եւ գոնե այդ բնակարանային վարձը, որը որ մարդը ստիպված պիտի լինի վճարել, այդ մասով գոնե թեթևացնում է։ Այսօր եկեղեցու տարբեր թեմերում Հայաստանում, Արցախում, Սփյուռքի հայ համայնքներում շուրջ 500 քահանա է ծառայում։ Քահանաներից շատերը ծառայում են ծննդավայրից, հայրական տնից հեռու, նոր համայնքում, նոր միջավայրում, այնտեղ որտեղ հոգևորականին ներկայության կարիք կա։ Նոր ծառայության վայր քահանաները տեղափոխվում են ընտանիքների հետ։ Մինչ այդ սակայն Մայրաթորը փորձում է լուծել կեցության խնդիրը, բնակարաններով ապահովել քահանաների ընտանիքներին։ Սաղմոսավանքի հոգևոր հովիվ Տեր Փառեն քահանա Առաքելյանը ծնունդով Արագածոտնի մարզից է։ Ձեռնադրվելուց հետո 2009 թվականին ծառայության է նշանակվել Շիրակի թեմում, խստաշունչ ձմեռներով հայտնի Ամասիայի տարածաշրջանում։ Եկեղեցու կողմից բնակարանը տրվել ինձ, ամբողջությամբ նոր, վերանորոգված, որովհետև ես ծնունդով շիրակցի չեմ, ես ծառայության անցա Շիրակի թեմի Ամասիայի տարածաշրջան։ Եվ ընտանիքով տեղափոխվեցինք այնտեղ ապրելու եւ դա օգնեց մեզ, որպեսզի մի մեծ մտահոգություն դուրս գա մեր մտքից, որպեսզի կարողանանք ավելի շատ կենտրոնանալ ծառայության վրա։ Տեր Փառենը ծառայությունը 2016 թվականից շարունակել է արդեն Արագածոտնի թեմում։ Այժմ Սաղմոսավանքի հոգևոր հովիվն է։ Ընտանիքի հետ ապրում են աշտարակի Սուրբ Մարիանե եկեղեցու հարևանությամբ գտնվող այս շենքում։ Բնակարանը տրամադրել է Մայրաթորը։ Նորից թեմի կողմից, եկեղեցու կողմից տուն եմ ստացել, որտեղ առանց որևէ վճարի, առանց որևէ պարտավորությունների եւ նախապայմանների իմ ընտանիքով ապրում եմ այս բնակարանում եւ նորից դա թույլ է տալիս, որպեսզի կարողանամ կենտրոնանալ իմ հոգեվոր ծառայության, առանց մտածելու, որ
ես ու իմ ընտանիքը դուրսն ենք։ Եկեղեցու բոլոր հողեր կլինեն, տներ կլինեն, ինչ որ տարածքներ կլինեն, երբ որ այդ սեփականության վկայականներին նայում ես, կարդում ես, գրված չի անձի անուն։ Գրված չի, օրինակ Շիրակի թեմի կամ Արագածոտնի կամ այլ թեմի առաջնորդի անուն ազգանունը որպես սեփականատեր։ Սեփականատերը Մայր Աթոր Սուրբ Էջմիածինն է։ Այսինքն ես մշտապես ասում եմ, որ այն տունը, այն տարածքային հողը, որ կամ նվիրատվություն են անում եկեղեցուն, կամ գնում է եկեղեցին, դա է, որ պատկանում է իրականում ազգին։ Հաճախ քահանաները ստիպված են լինում վարձակալությամբ ապրել ծառայության վայրում։ Թեմակալ առաջնորդները քահանաների ուսերից վերցնում են բնակվարձի ծանր բեռը։ Ամենայն հայոց կաթողիկոսը մշտապես իր ուշադրության կենտրոնում է պահում թե Սփյուռքի, թե հայաստանյան թեմերում սպասավորող քահանաների կեցության խնդիրները, դա համարելով առաջնային հոգացության առարկա։ Մայրաթորի նվիրած յուրաքանչյուր տուն Միքայել է հույսի և սիրո ճանապարհին։ Կարիքավորներին բնակարաններով ապահովելու հայ առաքելական եկեղեցու ծրագրերը կշարունակվեն այնքան ժամանակ, քանի դեռ մեր երկրում անօթևաններ կան։